Վստահիր Աստծուն, երբները այլ կերպ է պատասխանում աղոթքներիդ։ Ընթերցենք Մատթեոս ավետարան 26-րդ գլուխ 39 խոսք։ Եվ մի քիչ առաջ գնալով իր երեսի վրա ընկավ, աղոթք էր անում և ասում. «Իմ հայր, եթե կարելի է, թող այս բաժակը ինձանից անցնի, սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու»։ Աստծո երեք պատասխանները քո աղոթքին հետևյալն են. «Այո, ոչ հիմա, ավելի լավ բան ունեմ քեզ համար»։ Երբ որևէ բան ենք խնդրում Աստծուն, բնական է, որ ուզում ենք այն տրվի մեզ Աստծո կողմից, և բնական է, որ մենք ասում ենք, որ հավատում ենք և վստահ ենք, որ դա Աստծո կամքն է։ Իսկ ինչ կասենք, երբ նա չպատասխանի, կամ պատասխանի, բայց ոչ այնպես, ինչպես մենք խնդրում և ակնկալում ենք։ Կարծում եմ, շատերս կսկսենք կասկածել, արդյոք սա Աստծուց է, որովհետև մեր սրտի համեմատ չէ, և շատ հնարավոր է, այս մարդիկ չհասկանան Աստծո կամքը և բաց թողնեն այն։ Ոման կարող են նեղվել և չարանալ Աստծո դեմ, որովհետև իրենց սրտի ցանկությունը չկատարվեց։ Ոմանք կշարունակեն իրենց աղոթքները, անտեսելով այն, ինչ Աստված արդեն տվել է, որովհետև համաձայն չեն Աստծո պատասխանի հետ։ Իսկ այն մարդը, որ վստահում է Աստծուն անվերապահորեն, նա կհասկանա, որ իր սրտի ցանկությունը Աստծո կամքը չէ, և Տերը այլ կերպ է պատասխանել իր աղոթքին, նա կխոնարհվի, կհամակերպվի և կփառաբանի Աստծուն։ Անգամ Տեր Հիսուսը ունեցավ այսպիսի փորձառություն, նրա համար շատ դժվար էր խմելու այդ գավաթը, թեև նա շատ լավ գիտեր, որ այդ ժամանակի համար է եկել, բայց նա աղաղակում էր դեպի երկինք ասելով, «Եթե հնարավոր է, այս հեռացրու ինձանից, բայց թող քո կամքը լինի»։ Մենք պետք է վստահենք Աստծուն, որ նա ավելի լավ գիտի, թե ինչ է ինձ հարկավոր, որովհետև նա ավելին գիտի իմ մասին, քան ես, նա գիտի նաև իմ շուրջը կատարվող իրադարձությունները և իրավիճակները, նա նաև գիտի իմ վաղվա օրը։ Սրանք բաները, որ ես դեռ չգիտեմ, և բնականաբար չեմ կարող հասկանալ Աստծո կամքի ինձ համար այս ամենին համապատասխան։ Վստահիր Աստծուն, որովհետև նա ավելին գիտի, թե քեզ ինչ է հարկավոր, մի վախեցիր։ Նա բարի Աստված է, և իր մեջ չարություն չկա։ Նա բարի Աստված է, և ամեն բան, որ նրանից դուրս է գալիս, միայն բարիի համար է։ Թեև արտաքինին նայելով կարող ենք կասկածել, որ այն բարիի համար է, բայց շարունակիր վստահել Աստծուն, և կտեսնես, որ շատ լավ էր, որ Աստված այդպես պատասխանեց քո աղոթքին։ Շարունակիր աղոթել, որովհետև աղոթքի մեջ Աստված նաև փոխում և պատրաստում է մեր սիրտը, որպեսի կարող լինենք ընդունելու կյանքում այն, ինչ նա է կամենում։ Նաև աղոթքի ընթացքում Աստված կկարողանա խոսել քո սրտի հետ և ցույց կտա քեզ իր կամքը, որը չի համապատասխանում քո կամքին։